Աննախադեպ, խիստ, սենսացիոն։ Կրեմլում հապկահավաքական անվտանգության խորհրդի նիստում Սերժ Սարգսյանի ելույթին Հայաստանում հենց այդպիսի բնորոշումներ տվեցին Հայաստանի վերլուծաբանները։ Նախագահը նիստի ընթացքում հայտարարել էր, որ Ադրբեջանի ավտոմատները ուղղված են Դաշինքի բոլոր երկրների դեմ։ Ամեն անգամ, երբ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության դեմ կիրառում են ավտոմատներ, ականանետներ և հրետանային սարքավորումներ, նրանք կրակում են Աստանայի, Դուշանբեի և Բիշկեկի, Մոսկվայի և Մինսկի ուղղությամբ։ Սերժ Սարգսյանը հապկգործընկեր երկրների ղեկավարներին հիշեցրեց նաև կառույցի անդամների պարտավորությունների ու հարցի բարոյական կողմի մասին։ Առանց ակնարկների և ուղի խոսքով հապկը դաշնակից երկրներին կոչ արեց միջազգային կառույցներում չքվեարկել միմյանց շահերի դեմ։ Հիշեցնեմ, որ մենք կանոնադրության մեջ ունենք համապատասխան հոդված, և եթե մենք ոչ միայն չենք կիրառում այդ հոդվածը, չենք քննարկում ստեղծված իրավիճակը, հարկ չենք համարում վերցնել լսափողը և հետաքրքրվել, ինչ է կատարվում Դաշնակից Հայաստանում, և դրա հետ նաև քվեարկում ենք միմյանց շահերի դեմ միջազգային կազմակերպություններում, երրորդ երկրների հետ ընդունում ենք երկկողմ հայտարարություններ, որոնց տեքստն ուղղված է հապկ դաշնակիցների դեմ, ապա մենք պարզապես այդ կրակոցների տակ ենք դնում մեր ամբողջ կազմակերպությունը, նրա հեղինակությունը, նրա կարևորությունը։ Բայց մյուս կողմից նախագահի այս ելույթը չի նշանակում, որ Հայաստանն այսօր կարիք ունի սահմանում գործընկեր երկրների ներկայությանը։ Հայկական բանակը հայ-ադրբեջանական սահմանին կատարում է իր խնդիրը և օժանդակող ուժերի անհրաժեշտություն չունի։ Նախագահի հայտարարությունը պետք չի դիտարկել դիմելու և նրանց օգնություն գալու խնդրով։ Հայաստանի նախագահի ասելիքը կազմակերպության ուրեմն մեխանիզմների ճիշտ աշխատեցնելու և համահունչ զարգացնելու, և շատ հստակ այնտեղ մեսիջներ կային դաշնակիցներին ուղված։ Նիստի ընթացքում նախագահը կազմակերպության անդամ երկրների ղեկավարներին տեղեկացրել է, որ Ադրբեջանի քաղաքականությունը ուղղված է կոնֆլիկտի սրմանը։ Ադրբեջանական կողմը չի սահմանափակում ծանր հրետանու կիրառմամբ թուրքական արտադրության զենք գործադրելով։ Նախագահը ակնարկել է, որ մեկ այլ երկրի հուշումով կամ աջակցությամբ է Ադրբեջանը կիրառել տանկեր, լարվածությունը բարձրացնելով վտանգավորության նոր մակարդակի։ Զորափարյան, Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։